Պարոն Ալեքսանյան, այսօրվա դատական նիստը բավականին բուռն բանավեճի վերածվեց դատախազ, դատավոր և պաշտպանական կողմի միջև, և փաստորեն այսօր դուք այսօրվանից այլևս լքել եք այս դատական նիստը և դուք չեք իրացնելու պարոն Գևորգյանի պաշտպանական իրավունքները, բայց դուք չհասցրիք ներկայացնել այն տեքստը միջնորդության, որով փաստորեն ինքնաբացարկեք հայտնել դատավորին. Ինչու այդ հնարավորությունը ձեզ այդպես էլ համառորեն չտրվեց, մանավանդ որ խոստացվել էր անցած նիստին, որ քննվելու է նաև միջնորդությունը, երբ այն պատրաստ կլինի։ Շատ լավ, ուրեմն տեսեք, մենք հերթական անգամ ականատես եղանք դատարանի անարդարության դրսևորմանը։ Իմ մոտ ճիշտ ասած այլևս զարմանք չի առաջացնում Տիկին Դանիբեկյանի վարկագիծը և վերաբերմունքը իմ անձի նկատմամբ։ Ես դատական նիստի ժամանակ հստակ արձանագրեցի, դժվար եմ պատկերացնում, թե ինչպես Աննա Դանիբեկյանը իմ նկատմամբ պետք է բարիդրացական հարաբերություններ ունենա այն դեպքում, երբ որ ես ունեմ իր հետ իրավական վեճ, մինչ օրս այդ վեճը չի դադարեցվել և մինչ օրս մենք պնդում ենք, որ Տիկին Դանիբեկյանը հանցանք է կատարել և պետք է դրա համար ենթարկվի քրեական մասնավորեցնեք։ Խոսքը գնում է, այո, պարոն Գևորգյանի տիկնոջ Տամարա Գևորգյանի բժշկական գաղտնիկը հրապարակելու հետ կապված, որ ես պնդում եմ, որ քրեորեն պատժելի առարկ է և ներկա պահին իմ կոմիս ներկայացված վճռաբեկ բողոքը գտնում է վճռաբեկ դատարանում և դրա վերաբերյալ դեռ վերջնական որոշում չկա, այսինքն հնարավոր է հետագայում վճռաբեկ դատարանը բավարարի մեր կոմիս ներկայացված բողոքը և հետագայում ունենան քրեական գործի հարուցում Աննա Դանիբեկյանի կոմիս կատարված գործողությունների փաստի արդիվ։ Հետևաբար ես այս ամենի մեջ դժվար եմ պատկերացնում, թե ինչպես Աննա Դանիբեկյանը պետք է իմ նկատմամբ համակրանք ունենա, այլ ոչ թե հակակրանք։ Դա է պատճառը, որ այն ժամանակ մենք այդ հիմնավորումները նշելով խնդրում ենք, որպեսզի դատարանը հեռանա դատարանի կազմից, որտեղ անկողմնակալ դիտորդի մոտ նա որպես անկողմնակալ դատարան չէր կարող ընկալվել։ Բայց Տիկին Դանիբեկյանը այդ ժամանակ մեր միջնորդությունը մերժել էր ու շատ մի sense հետաքրքիր պատճառաբանությամբ մոտավորապես հետևյալ կերպ. Պաշտպանը ունի իմ նկատմամբ հակակրանք, ես չունեմ, հետևաբար ես կարող եմ դատավարությունը շարունակել։ Դուք պատկերացնեք, մենք ինչի հետ գործ ունենք, և իրական կյանքը ցույց տվեց, որ ես ճիշտ էի։ Այսինքն Տիկին Դանիբեկյանը չի կարող դատական նիստերի ժամանակ զսպել իր էմոցիաները և ցույց չտալ իր հակակրանքը իմ նկատմամբ, մասնավորապես երբ ես ցանկանում եմ որևէ միջնորդություն ներկայացնել, որևէ հայտարարություն անել, կամ խոսափողն են իմ ձեռքից վերցնում, կամ սահմանափակում են իմ հայտարարությունները, ախր ամեն ինչ այնքան ակնհայտ է, որ սրա մասին խոսելը ավելորդ արդեն կարծում եմ անիմաստ է։ Բացի դրանից, ուրեմն տեսեք, նախորդ դատական նիստի ժամանակ պարոն Գևորգյանը ճիշտ արձանագրեց, ես հետևում էի դատական նիստերի դահլիճի դուրս գալուց հետո դատավարությանը, որ փաստացի Տիկին Դանիբեկյանը հնարավոր համարեց հաջորդ դատական նիստին, այսինքն այսօր, իմ կոմիս միջնորդություն ներկայացնելը։ Ինչ տեղի ունեցավ, ինչ պատահեց, որ Տիկին Դանիբեկյանը այսօր կտրուկ իր դիրքորոշումը փոփոխեց և որոշեց, որպեսզի ես միջնորդություն չներկայացնեմ և դատախազները հնարավորություն ունենան մեղադրական եզրակացությունը հրապարակելու։ Այսինքն ես այս ամենից կարող եմ ողջամիտ ենթադրություն ունենալ, որ դատարանի նկատմամբ առկային համապատասխան ճնշումներ, համապատասխան ուղղորդումներ, որպեսզի նա նման ձև համապատասխան ասելով ինչ նկատի ունի։ Տեսեք, եկեք փորձեմ մի հատ օրինակ բերեմ հայտնի խաղալիք ֆիլմից և դատողությունները թողնեմ ձեր վրա։ Ուրեմն այդ հայտնի ֆիլմում նախագահը կանչում է իր մոտ իր աշխատակցին և պահանջում է, որպեսզի այդ աշխատակիցը մերկանա և այդպես մերկ գնա իր աշխատակիցների մոտ շրջի և հետ վերադառնա։ Այդ ժամանակ այդ աշխատակիցը շատ զարմացած նայում է նախագահին և այնուամենայնիվ հնազանդվում է և իջեցնում է իր տաբատը։ Նախագահը հարցնում է, թե ինչ է նա անում, իսկ աշխատակիցը ֆրում ասում է, չէ որ պարոն նախագահ, դուք եք պահանջել, որպեսզի ես մերկանամ և գնամ աշխատակիցների մոտ, այդպես շրջեմ։ Եվ նախագահն ինչ է ասում, ասում է, հիմա այստեղ է խնդիրը, ես եմ ավելի վատը, որ ասեցի դու դա անես, թե դու ես ավելի վատը, ով պատրաստ է դա անել։ Հիմա այս օրինակը բերելով, հիմա ես անկեղ չեմ կարում հասկանամ, որն ավելի վատ երևույթ, այն որ համապատասխան ճնշումներ կան Աննա Դանիբեկյանի վրա,
եւ այդ ճնշումների ներքո նա նման վարկագիծ է դրսևորում, թե ավելի վատն է այն երևույթը, որ անկախ ամեն ինչից Աննա Դանիբեկյանը այդ գործողությունները անում է։ Ես պնդում եմ, որ Տիկին Դանիբեկյանի կազմով օրինական դատարան այստեղ արկա չէ, նա ունի հատուկ վերաբերմունք, բացասական իմ եւ Արմեն Գևորգյանի նկատմամբ, նա պարբերաբար խախտում է Արմեն Գևորգյանի արդար դատաքննության իրավունքը, մենք ականատես եղանք դա ամսի 24-ին դատական նիստի ժամանակ, իսկ եթե Աննա Դանիբեկյանը մտածում է կամ որևէ այլ դատավոր կարա մտածի, որ իմ դեպքում նա կարող է իմ վստահորդի շահերը խախտել, իրավունքները ոտնահարել, ես էլ պետք է լրելյան ձևով դրան համաձայնեմ, ապա չարաչար սխալվում են։ Պարոն Ալեքսանյան, այսինքն դուք բացառում եք հետագա նիստերի ձեր մասնակցությունը, չեք վերադառնալու։ Ներկա պահին ես հնարավոր չեմ համարում Արմեն Գևորգյանի շահերի պաշտպանությունը, նկատի ունենալով այն հանգամանքը, որ մենք մեր մեջ, այսպես ասած, իմ եւ դատավորի ձևավորվել է ոչ բարեդրացական հարաբերություններ, դատավարական հարաբերություններից վերաճել է դեպի անձնական հարաբերություններ, եւ դա բոլորի համար է արդեն ակնհայտ, այդի պատճառով հենց այս պահին ներկադրությամբ ես հնարավոր չեմ համարում Արմեն Գևորգյանի շահերը պաշտպանել սույն վարույթով, սակայն շարունակում եմ Արմեն Գևորգյանի եւ նրա ընտանիքի անդամների փաստաբանը լինել այլ վարույթներով, ուղղակի ինչպես նշեցի, այս վարույթի շրջանակներում ուղղակի այլ իրավական գործիքներ այլևս դատարանը մեզ չի տալիս, որպեսզի մենք կարողանանք արդյունավետ պաշտպանություն իրականացնել, իսկ կներեք ձևական ֆորմալ ներկայությունս այստեղ չեմ ապահովել։ Դուք ասում եք այս փուլում, նկատում եք վճռաբեկում կվճռվի ձեր բողոքը Աննա Դանիբեկյանի դեմ եւ դրանից հետո ելքը կփոխվի, այսինքն ձեր հարաբերությունները այդպես խիստ էմոցիոնալ եւ անձնական, ինչպես դուք եք համարում, դրանից հետո կհասկանաք, վերադառնում եք թե ոչ, թե դուք մեկ այլ պատճառ ունեք սпасելու զարգացումը։ Դրանով չի կոնկրետ պայմանավորված, ես հստակ նշեցի, որ այս պահի դրությամբ ես հնարավոր չեմ համարում Արմեն Գևորգյանի շահերը պաշտպանել սույն վարույթով, սակայն ամեն ինչ հնարավոր է։